Եվ այսպես ուշադրություն հրատապտակակատվությունը ներկայացնում անպայման դիտեք, մինչև շատ կարևոր է, Լեռնային Ղարաբաղում տեղակայված ադրբեջանցները հրաժարվում են մնալ Լեռնային Ղարաբաղի հայերի տներում, հայերը այդ տներում էին ապրում մինչև 20 թվականի պատերազմի արտաքսումը, Ադրբեջանի նախագահն էլ որոշեց, որ ոչ մի տուն չի սարքելու, հայերի տներում էլ պետք է ապրեն ադրբեջանցները, սրանով նաև իրենք փորձում էին ճնշում գործադրել հայերի վրա, որ դուք սարքել եք, դուք շենացրել եք, մենք էլ կգանք ձեր ձեռքից կվերցնենք ու մենք կվայելենք։ Ադրբեջանցները փախտում են այդ տներից, նախ այսպիսի մի հրապարակումներ եղավ ադրբեջանական մամուլում, ասեցին հետևյալը, որ ադրբեջանցներից մեկը դիմել է դրատվականներից մեկին, ասել է հետևյալը, որ այդ պատերազմի կադրերը, այդ պատերազմի տեսիլքները իրեն ամեն գիշեր ուղեկցում են և նրանք գնում են այդ պատերազմական տեսիլքներով ու տեսնում են, թե ինչպես են հայերը ետ վերադառնում ու այն տունը, որտեղ որ ապրում են ադրբեջանցները, տեսնում են այդ տան իրական տերերը, ինչպես են իրենց տուն գալիս և վրնդում ադրբեջանցներին, նրանց ենթարկելով այն ամեն ինչին, ինչի միջով անցավ հայ ժողովուրդը։ Իհարկե, նյութը չի հրապարակվել հենց այսպես, իրենք բնականաբար սա հրապարակել են ցույց տալով վախկոտներին, որ տեսեք վախկոտները ինչեր են հորինում այդ տներում չապրելու և Ղարաբաղը լքելու համար, այսպես փորձել են ադրբեջանցներին պիտակավորել, ովքեր որ կլքեն Ղարաբաղը, բայց սա լրիվ իրականությունն է, մեկը մղձավանջների մեջ է դրա համար ուզում լքել Ղարաբաղը, մեկը չի տեսնում մղձավանջներ, բայց զգում է այդ վտանգը, որ հայերը կարող են վերադառնալ, մյուսը ունի այլ պատճառներ, իրեն Ղարաբաղը դուր չի գալիս, չի ուզում ապրել Լեռնային Ղարաբաղում, այլ ուզում ապրել Բաքվում, և Ադրբեջանի իշխանությունը ինչքան լստիպի չեն ուզում մնալ։ Հիմա պարզաբանենք, ովքեր են Լեռնային Ղարաբաղը բնակեցնում, որ ադրբեջանցների խումբն է։ Ադրբեջանցները, ովքեր որ Լեռնային Ղարաբաղի պատերազմի ժամանակ լքել են Ղարաբաղը, երբ հայերն են գրավել Ղարաբաղը և հայտնվել են Ադրբեջանի տարբեր հատվածներում և հիմա չունեն տուն, այսինքն իրենք ապրում են վարձով կամ ինչ-որ տեղ, մի խոսքով իրենց սեփականությունը չունեն։ Չունեք ձեր սեփականությունը, պետությունը ձեզ տալիս է տուն, վերադարձեք Լեռնային Ղարաբաղ, այնտեղ ապրեք։ Ադրբեջանցների մոտեցումը հիմա Լեռնային Ղարաբաղը բնակեցնելու համար էս է, ինքը գրում է անվճար տներ, բնակարաններ Լեռնային Ղարաբաղում ադրբեջանցների համար, սրանք էլ բնականաբար ցանկանում են գնալ ու ապրել անվճար հետնել Ղարաբաղում, որտեղ որ կա մեծ հնարավորություն, մեծ օգնություններ, սնունդը տալիս են, գումարը տալիս են, ճանապարհները կառուցում են, աշխատանք են տալիս և այլն, մի խոսքով ամեն ինչով ապահովում են Լեռնային Ղարաբաղում, և ադրբեջանցների համար էլ դա շատ կարևոր է, ու ադրբեջանը լեսոր ունի 9 միլիոն բնակչություն, դա բնականաբար իր հերթին նաև ներառում է աղքատ մասային, իսկ աղքատ մասային մեկ խոստում է հարկավոր ու նրանք պատրաստ են գնալ այդ խոստումի հետևից, դրա համար էլ Լեռնային Ղարաբաղում բնակվում են աղքատներ և վախկոտները, վախկոտները լքում են հայերի տները Լեռնային Ղարաբաղում, ինչը շատ կարևոր է, թող փախնեն այն մտքով, որ հայերը մի օր վերադառնալու են։ Վովա Գասպարյանը նախկին ոստիկանապետ և Սերժի Վաչո մականունով անձնավորությունը, որոնք հրավիրվել են դատարան, քրեական գործը հարուցվել Թալանի և Ապորինի հարստացման կասկածանքներով, հիմա տվյալ կասկածանքներին իրենք ինչ են պատասխանում, տունը իմն է և չեմ հանձնելու պետությանը։ Սերժի Վաչոն էլ ասում է, փողերն իմն է ու չեմ հանձնելու պետությանը։ Եթե նրանց հարցնեինք տունը ումնա, փողը ումնա, մեկ տարի առաջ իրենք կպատասխանեին իմը չի, իմ բաժանավինն է, իմ հարևանինն է, այսինքն իրենք կփորձեին իրենց անվանից հեռու պահել այդ ունեցվածքը, վախենալով, որ կարող է պետությունը այդ ունեցվածքը իրենց ձեռքից վերցնի Ապորինի հարստացման կասկածանքները հիմնավորելու արդյունքում։ Վովա Գասպարյանին հարց է տալիս
Ֆակտոր AM-ի լրագրողը Նարեկ Կիրակոսյանը ինքը արցնում է հետևյալը. Բա որ տունը ձերն է եւ չեք պատրաստվում վերադարձնել պետությանը այն հիմնավորումով, որ օրինական է, ապա ինչպես եք պատասխանում նրան, թե ինչ գումարներով եք ձեռք բերել առանձնատունը եւ արդյոք ոստիկանապետի աշխատավարձով հնարավոր է կառուցել մի քանի միլիոն դոլարանոց տուն։ Մի քանի միլիոն ասելով էլ իհարկե չի բավարարվում, մոնումենտում հսկայական դղյակներ, ամենքը մի նախկին օլիգարխի պետական պաշտոնյաներ, որոնք նստել են ժողովրդի վզին, հալածելով ժողովրդին։ Վովա Գասպարյանն ինքը եղել է ոստիկանապետ։ Վովա Գասպարյանի ոստիկանապետ եղած տարիներից շատ բաներ կարելի է հիշել ոստիկանության գործողություններից։ 18 թվականին Վովա Գասպարյանը համայնային դեպս իրեն դրսևորելց նորմալ, այսինքն ծեծ, ջարդ, ինչ-որ բաներ տեղի չեն ունեցել, մի քանի դեպք է տեղի ունեցել մանր-մուներ, բայց մենք չենք կարող դա համեմատել Սարի թաղում տեղի ունեցած գնդակահարությունների դեպքերի հետ։ Գնդակահարություններ ասելով ի նկատի ունենք ժողովրդի վրա կրակ էին բացել, վիրավորվեց ժողովուրդ ծեծի ջարդի արդյունքում, հարյուրավոր քաղաքացիներ հայտնվեցին հիվանդանոցներում Վովայի իշխանության օրոք, այսինքն արի ժողովրդին ծեցի, որ ես քեզ տամ դղյակ, սա էլ Սերժի մոտեցումն էր։ Իր թիկնազորի պետն էլ պարկերով գումարներով ներկայացել էր ԱԱԾ-ը, հերթով հանում էր։ Դոլարները արդեն փաթեթավորված, այսպես սա մեր երկրի վիճակ ու մենք չենք կարողանում ապացուցել իշխանությանը և դատարանին, որպես մարդիկ կասկածի տեղիք են տալիս իրենց ունեցվածքով։ Միլիոնավոր դոլարների դրյակ ոստիկանապետը պետք է իհարկե չունենա։ Ոստիկանապետը իրավունք չունի զբաղվել բիզնեսով, որովհետև կարող է այդտեղ լինի կոռուպցիոն ռիսկեր։ Սրանք բաներ են, որոնք մեր պետությունը չի պահում։ Հիմա արդենք տալիս Հայաստանի ժողովրդին։ Վովա Գասպարյանի դրյակը արդյոք կարող էր Վովա Գասպարյանը ձեռք բերեր սեփական աշխատավարձով։ Ժողովուրդը նայում է զարմացած ու նաև հիասթափված։ Ինչու հիասթափված, որովհետև ով պատասխան տվեց, որ Վովա Գասպարյանը պետքա պատասխան տա։ Պետք էր սկսել ամենավերևներից, մինչև ամենաներքևներ։ Ոչ վերևներից սկսեցին, ոչ ներքևներից։ Ով որ փորձեց ակտիվ քաղաքականության մեջ մտնել, նրանց ամենքին միտեղ